Շնորհակալություն։ Տեսեք, դուք նշում եք, որ այդ վարչությունը զբաղվելու է կադրերի, հա, ընտրմամբ, ճիշտ կառավարմամբ եւ նաեւ ազատմամբ եւ ընդունմամբ, բայց ես քանի տարվա փորձը ցույց տվեց եւ գործընթացը ցույց տվեց, որ բազում անգամ այս շենքում ազատվել են այնպիսի կադրեր, որոնք տարիների փորձ ունեն եւ տարիների աշխատանքներ են զլում ու ներեն դրել քաղաքի զարգացման համար եւ իրենց փոխարինել ինչ որ կադրեր, որոնք ընդհանրապես չեն աշխատել նման բնագավառում եւ չունեն փորձ այդ բնագավառում աշխատելու։ Հիմա ինձ խնդրեմ ասեք, ո՞նց եք վարվելու այդ դեպքում։ Այսինքն ընդրողաբար հեռացնել ենք այն կադրերը, որը անցանկալի է, եւ ընդունել ենք այնպիսիներին, որոնք օրինակ հենց ցանկալի կադրեր են։ Սկզբունքը ո՞նց է լինելու։ Ինչ շատ հետաքրքիր է։ Կպատասխան պարոն Սարգսյան, խնդրում եմ։ Հա, ես պատասխանեմ։ Չէ, չէ, ես հարց ուղղել եմ զեկուցողին, խնդրում եմ իրանից պատասխանը ստանալ։ Քանի որ նախագիծը ինքն է ներկայացնում, խնդրում եմ թող ինքը պարզաբանի։ Ես կարող եմ բազում օրինակներ վերեմ, երբ աշխատանքից ազատվել են փորձառու եւ ոլորտի գիտակ մարդիկ եւ այդ ոլորտը նշանակվել կներեք ես արտահայտությանս համար կակոյնի բուց իչոր ոչ մասնագետ։ Շնորհակալություն։ Ձեր թույլտվությամբ, պարոն Մանիկյան, շնորհակալություն հարցի եւ դիտարկման համար։ Նախ եւ առաջ եկեք փաստենք մի բան, որ համայնքային ծառայողին կպաշտպանված է օրենքով որպես այդպիսին, եւ որովից է համայնքային ծառայողի պաշտոնից ազատելը հենց այնպես, ինչ որ մեկի կամայականության արդյունք երբևիցե չի եղել եւ չի կարող լինել, որովհետեւ այն հիմքերը, որոնք որ դրված են եղել ազատման համար, դրանք եղել են շատ ցանակշիռ հիմքեր, ընդհուպ մինչեւ անվստահություն, եւ դուք ավելի լավ դիրապետում եք այդ հատվածներին, թե ինչպես է 113 հոդված օրենք դրքի տակ ասում, թե ինչ հիմքերի վրա կարող են ազատել աշխատակցին, եւ մինչ այդ ինչ է եղել եւ ինչ է լինում հիմա, ես ձեզ վստահեցնում եմ, որ բոլոր նշանակումները եւ ազատումները ունեն հիմնային հիմքեր, որոնք իրենք շատ ամուր են, ես ձեզ վստահեցնում եմ, եւ անգամ նշանակումները, որտեղ որ դուք մատնանշում եք, որ կարող են չունենալ աշխատանքային ստաժ, փորձառություն, գիտելիքներ, եւս մեկ անգամ կրկնեմ, որ չի կարող նման մոտեցում ցուցաբերել, դա անդուրժ մոտեցում կլիներ մարդկային ռեսուրսների կողմից եւ առհասարակ կադրային քաղաքականության վարման գործընթացի նկատմամբ, եւ բոլոր նշանակումները ունեն իրենց հիմքերը, դա կլինի ստաժի հատվածով հիմնավորումներ եւ ինչպես նաեւ պաշտոնի ազնագրով իրենց վերապահված այդ կրթական ցենզի ապահովման մասով, այսինքն այն ամենը, ինչ որ կա պաշտոնի ազնագրով եւ օրենքի սահմանված կարգով, բոլորը համապատասխանաբար պահպանվում են, ես ձեզ վստահեցնում եմ։ Շնորհակալություն պատասխանի համար, բայց արժանը հավատ չէ ձեր պատասխանը, բազում օրինակներ կա, ուղղակի ես դալիճը չեմ ուզում այսպես բանավեճի հարթակցարքել, բազում օրինակների պատասխանը ես ձեզնից գերավոր կդիմեմ ու կուզենամ այդ պատասխանները ստանամ։ Իհարկե կարող օրենքի շրջանակներում մարդուն ազատեք աշխատանքից հիմնվելով տարբեր օրենքներ, ես ինքս իրավաբան չեմ, բայց սակայն մենք շատ լավ հասկանում ենք, որ ցանկացած օրենք ունի իր հակաօրենքը, որի հիման վրա այո, այդ մարդկանց այսպես կարող դեմ տակ տուպիկի մեջ դնել եւ մարդիկ ազատվեն այդ աշխատանքից։ Այդ ամենը չենք շատ լավ հասկանում ենք։ Ուղղակի ասածս այն է, որ պետքա ավելի խորքային նայել կադրային ռեսուրսների կառավարման գործընթացը։ Գիտեք, երբևիցե ինձ համար, օրինակ, ես կյանքում անընդունել է եղել ծանոթ բարեկամով պաշտոն նշանակելը։ Դա շատ մեծ խնդրեմա առաջացնում ցանկացած ոլորտում, որտեղ այդ գործընթացը լինում է։ Նրա համար այսուհետ մենք ուշադիր, այսպես մանրադիտակով կհետևենք տվյալ ստորաբաժանման աշխատանքներին եւ այդտեղ կադրային նշանակումներին, կտեսնենք տվյալ ոլորտի կադրը, որը կնշանակվի, ունի արդյոք այդ ոլորտում աշխատանքային փորձ, թե չունի արդյոք այդ ոլորտում աշխատանքային փորձ, ինչ անցյալ է ունեցել ինքը նախկինում եւ ինչպիսի ինքը արդյոք կարող է։ Պարոն Մարիկյան, խնդրեմ 1 րոպե ունեիք արձագանքման, թե պարոն Մարիկյան, ես ձեզ վստահեցնում եմ, քաղաքապետանից ազատվելու են աշխատակիցները, ովքեր աշխատանք չեն իրականացնում։ Հարգելիներս, խնդրում եմ եւս մեկ անգամ լռություն։ Վստահեցնում եմ, որ չեն աշխատելու այն մարդիկ, ովքեր որ չեն աշխատում։ Ինչա նշանակում, մի ստորաբաժանում գալիս են 5 հոգի, 5 հոգուց 3-ը աշխատում են, 2 հոգին պայմանական, չգիտեմ, զբաղված են բամբասանքներով ու այլ բաներով։ Մենք Փարք Աստծո Մալբերի համակարգը ներդրել ենք ապրիլի 1-ից ու հստակ երևում է, թե քանի աշխատակից, քանի հատ գործավորվում է նայում։
այսինքն վերահսկողության այդ մակարդակը բավականին բարձրացել է ու ըստ դրա շարժվելու ենք առաջ, որպեսզի կարողանանք արդյունավետ կառավարում ունենանք, որ բոլորը համարժեք ծանրաբեռնվածությամբ աշխատեն և իհարկե իրենց համապատասխան տեղում լինեն։ Անահիտ Ասատրյան, Տիկին Ասատրյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարցս էլի կոնկրետ այս նախագծին չի վերաբերում, բայց վերաբերում է հաստիկների այդ վերակազմակերպումներին, փոփոխություններին և կադրային աշխատանքին։ Բոլորդ հիշում եք, որ ավականին որոշեց վարչական շրջաններում իրավանական բաժինները փակել և կենտրոնացնել այդ գործառույթը Երևանի քաղաքապետարանում։ Ես ավականունիստին ուշադրությունը դարձրեցի գործադիրի, որ աշխատանքային օրենսգիրքը նախատեսում է որոշակի պայմաններ։ Առաջինը, երբ աշխատողի իրավական վիճակի վրա ազդում եք, 23 հոդվածն է կարծեմ, կամ 26 աշխատանքային օրենսգիրքի, կճշտեմ կասեմ, եթե աշխատողի հետ կապված որոշում է կայացվում, անպայման պետք է խորհրդակցվի, դա գործատուի պարտավորությունն է արմիության հետ։ Երկրորդը, եթե աշխատանքից կրճատումով ազատվում է արմիությունում ընտրված ներկայացուցիչը, ապա պետք է ստանալ արմիության համաձայնությունը։ Հիմա ես տեսնում եմ, որ այդպիսի աշխատողներ կան, որ արմիություններում ընտրված են եղել և ազատվել են աշխատանքից և ոչ ոք չի խորհրդակցել և չի ստացել աշխատողների ներկայացուցչական մարմնի համաձայնությունը։ Միևնույն ժամանակ բազմաթիվ բողոքներ եմ լսում ազատված աշխատակիցներից, վարչական շրջանների հիմնականում, որ իրենք ազատվել են փաստորեն, ոնց հասկանում եմ, ես ներկայացնեմ, եթե սխալ լինեմ, դուք կուղեք։ Աշխատակիցները ազատվել են աշխատանքից հունիսի 2-ին, հունիսի 3-ին նոր տեղեկացվել են դրա մասին, որը ուրբաթ օր էր, իսկ այնտեղ տեղական ժամանակ է պահանջվում կադրերի ռեզերվում գրանցվելու համար։ Բազմաթիվ աշխատակիցներին, չգիտեմ, գուցե ինչ-որ որոշ աշխատակիցները վերանշանակվել են, ես դրա մասին տեղյակ չեմ, կուզենամ, որ դուք եւս ասեք, բայց գործընթացը այնպես է կազմակերպվել, որ կադրերի ռեզերվից հարցումը արվել է այնպիսի ժամկետներում, որ ազատված աշխատողները դեռ գրանցված չեն կադրերի ռեզերվում և հնարավորություն չունեն հավակնեն այս նոր հաստիկներին։ Հարցս այսպիսին է, ինչի է այդպես կազմակերպվել, կան արդյոք թափուր տեղեր և ինչպես եք պատրաստվում եք արդյոք ազատված աշխատակիցներին ինչ-որ հաստիքներ առաջարկել։ Տիկին Անահիտ, մենք ուրբաթ օրը մի քանի օր առաջ մենք ունեցել ենք առանձնազրույց, հա, հենց արմիության նիստից հետո իմ աշխատասենյակում, դուք այդ հարցը բարձրացրեցիք, ես եւս մեկ անգամ ներկայացրեցի խնդրահարական եւ նաեւ մեկնաբանեցի, ինչպես է դա կանոնակարգվում, ինչ վերաբերում է մարդկանց աշխատանքից հանել եւ նրանց չծանուցել, խնդրում եմ դա բացառեք, որովհետեւ օրենքի կարգով, երբ որ ասում են, որ պետք է աշխատակիցը ծանուցվի 2 ամիս առաջ, մենք ամեն ինչ անում ենք ըստ օրենքի շրջանակում, այսինքն ցանկացած աշխատակից ինքը որպես այդպիսին ծանուցված է եղել։ Հարցի մյուս կողմը, երբ որ ռեզերվի գրություն է գնում տարածքային կառավարման նախարարություն, գրությունը երբ որ գնացել է, մենք համապատասխան ընթացքում նաև ուղարկել ենք այն աշխատակիցների ցանկը, ովքեր պատրաստ են և գրավոր գրել են, որ իրենք համաձայնություն են տվել ռեզերվում ներգրավելու համար։ Գրություն ուղարկվել է ժամկետներին, հնգորյա ժամկետում պետք է տրամադրվի տարածքային կառավարման նախարարություն, մարդկային ռեսուրսների կառավարման վարչությունը հնգորյա ժամկետում ներկայացել է տարածքային կառավարման նախարարություն, և տարածքային կառավարման նախարարությունը ևս ունի հնգորյա ժամկետ, որպեսզի այդ բոլոր ցանկում ներգրաված անձանց ներգրավի հենց կադրայի ռեզերվում։ Այսինքն գործընթացը որպես այդպիսին օրինական բոլոր իր ընթացակարգերը պահպանված իրականացվել է։ Եվ մենք ունենք նույնիսկ դիմողներ, ովքեր զանգահարել են մեզ և ասել են, որ իրենք ցանկանում են դիմել, ռեզերվում գրանցված են, դիմել այս հաստիկի համար, մենք իրենց հստակ ճշգրիտ ուղղորդել ենք, որպեսի մոտենան տարածքային կառավարման նախարարություն, գրեն համապատասխան փաստաթուղթը, որպեսի կարողանան դիմել հաստիկի համար։ Ինֆորմացիաները երբեմն կարող են լինել նաև թուր, որովհետև մենք եկեք փաստենք, որ միշտ չի, որ աշխատակիցները իրենք գոհ են բնականաբար ինչ-որ կրճատումներից կամ բարեփոխման ինչ-որ շղթայից, դժգոհություններ միշտ լինում են, բայց դրանց
հիմքերը, որ այսինքն աշխատակիցը ինքը լինի պաշտպանված, միանշանակ մենք փորձում ենք ամեն ինչ անում ենք, որ համայնքային ծառայողները սահմանված կարգով հայտնվեն ռեզերվում և կարողանան հետ գալ, եթե ռեզերվում ինչ-որ գրություն ալինում, այդ ռեզերվի պաշտոնի համար, հավաքվեն այդ պաշտոնի համար։ Իսկ ինչ վերաբերում է արմիության հետ համագործակցությանը, մենք ուրբաթ օրը ևս մեկ անգամ նշեցինք, որ այո, արմիությունները ստեղծված են եղել առաջինը պաշտպանելու աշխատակիցների շահերը, աշխատանքային շահերը։ Եվ միանշանակ աշխատակիցների շահերի այդ պաշտպանման գործընթացը միանշանակ կապված է նաև մարդկային ռեսուրսների կառավարման վարչության և արմիության սերտ համագործակցության արդյունքում, չէ՞, կարող ենք լուծել այդ հարցերը։ Ես ասել եմ և նորից կրկնում եմ, հա, որ ուրբաթոր մեր զրույցից հետո, որ այն կանոնադրությունը, որ մենք ունենք, մի փոքր կարողանանք փոփոխության ենթարկել համապատասխան արմիության ղեկավարի հետ և նաև ձեր միջնորդությամբ, որից հետո իհարկե կլինեն հարցեր, մենք պատրաստ ենք քննարկել արմիության հետ և տալ դրանց ճշգրիտ և ողջամիտ ժամկետներում լուծումներ։ Շնորհակալություն, Տիկի Մարգարյան, արձագանք։ Այո, շնորհակալություն։ Ես մի փոքր չհասկացա, ինչ կանոնադրության մասին եք դուք խոսում, եթե արմիության կանոնադրության մասն եք խոսում, ապա դուք այդտեղ ոչ մի լիազորություն չունեք, կներեք։ Չէ, դուք պետք է փոփոխեք։ Մենք չպետք է փոփոխենք, արմիությունը ինքը կորոշի, արմիությունը դրանք կոնկրետ թվով աշխատողներ են, որոնք իրենք են որոշում իրենց կանոնադրությունը, ինչպիսի սահմանեն և ինչպես գործեն։ Իսկ գործատուն ունի պարտավորություններ արմիության նկատմամբ, ոչ թե ուզի կամ չուզի պետք է համագործակցի, այլ աշխատանքային օրենսգրքով կոնկրետ նշված է, թե որ դեպքերում պետք է ստանա արմիության համաձայնությունը կամ որ դեպքերում պետք է խորհրդակցի արմիության հետ։ Ես շատ կուզենայի, որ Երևանի քաղաքապետան օրենքը վերջապես սկսի գործել։ Իսկ ինչ դուք ասում եք ծանուցման մասին, ես ծանուցման մասին ոչինչ չեմ ասել, ես գիտեմ, որ բոլորը ծանուցված են երկու ամիս առաջ։ Ես ուղղակի շեշտեցի, որ մարդիկ իրենց ազատման մասին, ամսի երկուսին ազատման մասին, ոչ թե երկուսին են իմացել, այլ երեքին, դրա մասին էր խոսքը, և միջև այսօր այդ բոլոր աշխատողները, դեռ չգիտեմ այսօր, բայց երեք ես դա ճշտել եմ, ոչ թե ես հավատում եմ այն տեղեկությանը, որ ինձ ասում են, այլ ամեն ինչը ճշտում եմ, աշխատողները չեն եղել գրանցված, չեն ստացել իրենց գրանցման կադրերի ռեզերվում գրանցման թերթիկները, այնպես որ մի փոքր երևի դուք մի փոքր այլ հարցի պատասխանեցիք։ Տիկին Անայճան, ձեր թույլտվությամբ, եթե իհարկե կարելի է, տեսեք, այն գործառույթների շրջանակը, որը որ սկսում է և ավարտում է մարդկային ռեսուրսների կառավարման գործառույթների, հա, հստակ գործառույթների շրջանակում, այն իրականացվել է օրենքի բոլոր այդ ժամկետները պահպանելով։ Տիկին Մարգարյան, խնդրում եմ դիսկուսի չվերացնենք, էլ ես հարցը քննարկել եք հանձնաժողովի նիստում, գիտեմ, որ ներկայացրել եք, կարելի է ընդեք քննարկել, բայց կադրերի ռեզերվում, եթե չեմ սխալվում, տարածքային կառավարման նախարարությունն է ճիշտ այդ հաշվառումը իրականացնում 5-օրյա ժամկետում, եթե դիմումը ներկայացրեն ու 5-օրյա ժամկետում չեն գրանցել տարածքային կառավարման նախարարությունը, առաջարկում եմ այդ աշխատակիցները մոտիկանան մեր կադրային վարչությունը, մարդկային ռեսուրսների, հասկանանք և տարածքային հետ կաշխատենք, որ տեսնենք որտեղ այդ խնդիրը առաջացել։ Շնորհակալություն ձեզ, հարցերն ավարտվեցին, հարգելի գործընկերներ։